Ես որոշեցի, որ պարտադիր ներդեհներկայացումը պիտի լինի։ Մեզ հետ նոր պայմանագիր կնքել էին հունվարի 27-ին։ Փետրվարի 7-ին մենք խաղացինք ներդեհը, փետրվարի 8-ին տնորենին հրավիրեցին նախարարությունը։ Նա չի մտել 2017 թվականից, այդ Խզ Գիտմալյանը, նա չի մտել թատրոն, չի մտել, այն դեպքում, երբ որ Սունդուկյանը նույն շենքն է, մենք մի հարկ վերև ենք։ Նու նախ Մալյան թատրոնի գլխին էլ կախված, բան վտանգ, որ զրպարտություն, էլեմենտար իմ քայլական տեխնոլոգիա, զրպարտություն։